Հայր մեր որերքինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսցի արքայություն քո, Եղիցին կամքո, որպես հերքինս եւ ընտրի, ասած մեր անապազոր Տուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեջ, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ իփորձություն այդ բրգյաս մեզի չարեն, զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառ հավիտյանս ամեն։ Partigiano.